դուք ունկնդրեցիք հատված Արցախ կամերային նվագախմբի առաջին մեծ համերգից, որը կայացավ Արամ Խաչատրյան համերգասրահում։ Չնայած անձրևային եղանակին, հանդիսատեսը շտապում էր մասնակիցը լինել նմանը չունեցող մշակութային հանդիպմանը։ Լեփլեցուն դահլիճ, հայտնի հյուրեր, համերգասրահի միջանցքում իրարանցում և զրույցները երաժշտությունից։ Այս ամենը պատմում էր այն իրադարձության մասին, որը սպասվում էր երեկոյի ընթացքում։ Հույզերը շատ են, անշուշտ, քանի որ սա պետք է լինի մեզ համար, իմ կարծիքով, ոչ միայն հայ ինքնության, արժանապատվության, արժեքների վերանայում և վերարժևորում, նաև Արցախի կամերային նվագախումբը պիտի շարունակի իր գործունեությունը և պիտի կարողանանք հիշել անունը, երբեք չմոռանալ և մինչև որ հասնենք բաղձալի նշակետին, վերադառնանք Արցախ։ Բացառիկ մշակութային երեկոյի ընթացքում հանդիսատեսը ունկնդրեց Բարտոկի ռումինական պարերը, Ալեքսանդր Հարությունյանի ջութակի կոնցերտը Սերգեյ Խաչատրյանի կատարմամբ, Նվագախմբի նախնական կազմում 11 երաժիշտներ էին, սակայն կազմը ընդլայնվել է և բեմում հանդես էին գալիս 25 երաժիշտներով, իսկ նախապատվությունը տվել են արցախցի երաժիշտներին։ Նույն բեմում ելույթ ունեցավ աշխարհահռչակ վիրտուոզ ջութակահար Սերգեյ Խաչատրյանը, իսկ համերգը ղեկավարում էր Նարեկ Հախնազարյանը, վերջինս նաև Արցախ նվագախմբի գեղարվեստական ղեկավարն է։ Առաջին հերթին կարևոր է մեզ համար, մեր նվագախմբի համար, որովհետև եթե մենք ելույթ ենք ունենում բարձր մակարդակի վրա այդպիսի սոլիստի հետ, դա արդեն որոշակի չափանիշ է, չափանիշը բարձրացնում է և մեր համար, և մեր ունկնդրի համար, որը նոր մենք հավաքում ենք և ստեղծում ենք մեր ունկնդրին, և դե, գիտեք, որոշակի չափանիշ նվաճելուց, բարձրունք հասնելուց հետո պետք է միայն վեր ձգտել։ Ես ուզում եմ սրտանց շնորհակալություն հայտնել Արարատ բանկին։ Նա հովանավորեց մեր համերգը ամբողջովին և դա շատ մեծ մեր համար չափանիշ է, երբ ֆինանսական կազմակերպությունը Արարատ բանկը գնահատում է դասական երաժշտությունը և աջակցում է նրա զարգացմանը մեր երկրում, դա շատ կարևոր բան է և ես շատ շնորհակալ եմ։ 2004 թվականից Արցախում գործող կամերային նվագախումբը շարունակում է իր գործունեությունը՝ ի շնորհիվ Հայ բարեգործական ընդհանուր միության։ Նվագախմբի կողքին է նաև Արարատ բանկը, որը հովանավորել է մշակութային բացառիկ այս համերգը։ Բանկի գործադիր տնօրեն Մհեր Անանյանի խոսքով իրենց համար մեծ պատիվ է լինել նման միջոցառման կողքին։ Ընդամենը Արցախի կամերային նվագախումբ ասելով արդեն ինքը շատ տարողունակ հնչողություն ունի։ Սա զուտ բառակապակցություն չի։ Պետք է մենք ֆիքսենք, որ ի պատիվ Արցախի և Արցախի կառավարության ժամանակին, որ ստեղծվել է Արցախի կամերային նվագախումբը 2004 թվականին, եթե չեմ սխալվում, տրամաբանական է, որ այդ նվագախումբը ստեղծվել է ունկնդիրների համար, այսինքն մեր արցախահայությունը և մշակութային, և արվեստի, և ինստիտուցիոնալ բոլոր ուղղություններով մենք ունեցել ենք կայացած հանրապետություն, որպես Արցախի հանրապետություն։ Եվ այսօր մենք բոլորս հավաքվել ենք, որպեսզի մեկս մյուսին դրական լիցքեր տանք, փաստենք, որ Արցախի կամերային նվագախումբը արժանի է, որպեսզի ավելի մեծ բեմերում հանդես գա, և մենք բոլորս պետք է նպաստենք, որ նրանք միշտ ունենան հաջողություն։ Ստեղծագործական կազմը պատրաստ է նոր մարտահրավերների և այսքանով չի սահմանափակվելու։ Արդեն ունեն առաջարկներ հյուրախաղերով հանդես գալու Կանադայում, Ֆրանսիայում և Ամերիկայում։